Ունի միշտ նրանց մեջ խժդժություն է եղել, ինչ որ ընդեղ կարող է իրան համար ընկերա ճարեն լավ, մնացել է, չեմ կարա ասել։ Առաջ վարչապետը եւ իր տիկինը մեկնել էին Թունիս, սակայն վարչապետը վերադարձել է, Աննա Հակոբյանը մնացել է դեռ Թունիսում։ Ինչ է կարծում, դա արող է կարքային նորմալ երևույթ է։ Եթե չգիտենք պատճառները, կարծում եմ կարծիք չենք կարող հայտնել, գուցե պետք է եղել որ մնացել։ Ամեն ինչը պետք չէ թունավոր ընդունել։ Ես դրա կողմնակ, եթե չգիտենք, կարծիք չհայտնենք։ Շատ նորմալ է։ Իսկ ինչի ոչ, ինքը իրավունք ունի հանգստանալու։ Ուրեմն երևի գործեր է ունեցել, ուզեցել է հազարու մի բան։ Ինչ գործեր օրինակ կարող է լինի։ Ես ի՞նչ իմանամ, դուք կին եք, դուք չգիտեք ինչ գործ կարող է լինի։ Իրանց անձնական գործ նա, չէ՞։ Անձնական գործ չի իրանց, ուզենա կմնա, ուզենա չմնա, շատ կմնա, քիչ կմնա։ Վարչապետին չի, Աննա Հակոբյանը ի՞նչ կապ ունի, ասենք վարչապետի կինն է, բայց ինքը կարող է, չէ՞, իր ժամանակը տնօրինի, որտեղ ինչքան օր անցկացնի։ Աշխատանքային այցով էին գնացել։ Աշխատանքային այցով ամուսինն է գնացել, ինքն էլ ուղեկցել է իրան։ Դա չի։ Նույնը աշխատանքային երկուսն աշխատանքային այցով։ Ինքը կառավարության անդամ է։ Կառավարության անդամ չէ, բայց երկուսն աշխատանքային այցով էին գնացել։ Աշխատանքային այցը Նիկոլ Փաշինյանն է եղել, որպես վարչապետ։ Ինքն էլ ուղեկցել է իրան, որպեսզի մենակ չմնա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը մեկ շաբաթ առաջ գնացել էին Թունիս, սակայն վարչապետը վերադարձել է, իսկ Աննա Հակոբյանը ոչ։ Ինչ է կարծում, դա նորմալ է։ Ճիշտն ասած, ես ինչ գիտեմ, ինքը ինչ գործեր ունի, միգուցե գործեր ունի այնտեղ։ Ես գիտեմ։ Տեղյակ չեմ։ Ադեմ, ես չգիտեմ դա ինչի համար են տենց արել, ինչի ան ամնացած է եկել, դա ինչա նշանակում։ Ուրեմն պետք չէր որ տանը իր հետ։ Մենակ պետք է գնար ինքը։ Չէ, գնացել է երկուսով։ Դա ասում եմ, էլի պետք մենակ գնար ուրեմն։ Եթե բաժանվել են մեկը մնացել անդեղ մեկն եկել է, ուրեմն դա լավ բան չի նշանակում։ Պաշտոնական այցով վարչապետը եւ տիկինը գնացել էին Թունիս, սակայն Աննա Հակոբյանը չի վերադարձել, միայն վարչապետն է վերադարձել։ Ինչ է կարծում, նորմալ է դա։ Իմ կարծիքով ոչ։ Ինչո՞ւ կարող է ամուսինը վերադառնալ, կինը ոչ։ Ինչո՞ւ դեռ կարող է իրացնել ընտանեկան հարցեր կան կամ չգիտեմ, չեմ կարող ասել, ինչ ասեմ։ Սխալ է։ Արարողակարգի խնդիր։ Ամեն։ Արարողակարգի խնդիր է։ Հա, իհարկե, ինչի՞ պետք է կինը մնար, ամուսինը վերադառնար։ Ուրեմն ինչ որ նրանց մեջ խժդժություն է եղել, ինչ որ ընդեղ կարող է իրան համար ընկերա ճարեն լավ, մնացել է, չեմ կարող ասել։